Էպիկենտրոն դրատվական ծրագիրը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում բարի երեկո։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի կուրսանտ Հայկազ Բարսեղյանի սպանությունից անցել է մոտ 1.5 ամիս։ Հայկազ Բարսեղյանի իրավահաջորդի ներկայացուցիչ փաստաբան Գարիկ Գալիկյանն է որոշման դրամասներ հայտնել փորձագետների եզրակացությունից։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի կուրսանտները այդ օրը եղել են ոգելից խմիչքի ազդեցության տակ։ Հիմա արդեն դա հաստատվում է, իսկ ավելի վաղ այդ մասին նաև հայտարարել էին Հայկազի հարազատները։ Երեխան չի խմել, ճաշարանում նկատողություն արել, այդ երեխան ոչ մի բան չի ասել, ուղղակի տրանք կողքից լսել են, ոչ այդ երեխան գնացել է տրանց բողոքել է ոչ բան, ասում եմ այդքան ինչ ասում շատ մեծ խելոք ունեց երեխա է, էլի, հիմա ոչ բողոքել է տրանց ոչ բան, սրան կողքից լսել են, այդ ավսյո, արդեն պատճառ չի եղել, որ կպնեն։ Մեղադրալների 4 զինվորների հետ կապված եզրակացություններն եկել են, 4-ն էլ խմած են եղել։ Մասին ավելի վաղ էր նշվում, որ եղել են տոնա։ Այն կա հստակ եզրակացություն տված մազի եւ արյան փորձանմուշի հետ կապված իրենց խմածության աշխանի վերաբերյալ։ Վաչե Սահակյան, Մովսես Ազարյան, Գնել Թևոսյան, Նորիկ Սահակյան։ Ահա նրանք Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի այլևս նախկին կուրսանտները, որոնց վերագրվում է 19-ամյա Հայկազ Բարսեղյանի սպանությունը։ Մի սպանություն, որն իր ձեռագրով պարզապես ցնցեց հասարակությանը։ Բարսեղյանների ավակ որդուն Հայկազին առանձնակի դաժանությամբ սպանել էին ծառայեկիցները։ Նրանք բռնել էին ընդյասենյակում պառկած Հայկազի ոտքերն ու ձեռքերը, փակել բերանը զրկելով օգնություն կանչելու հնարավորությունից, ապա պտտաձողից կախել ընկերոջը, որի հետ ամեն օր հաց էին կիսել ու երթվել անձնվիրաբար ծառայել հայրենիքին։ Հանցագործության հետքերը թաքցնելու համար կուրսանտին կախելով ոչ մեկին չմեղադրել մակագրությունն էին դրել Հայկազ Բարսեղյանի գրպանը։ Դրան իհարկե ոչ ոք չհավատաց, ամեն ինչ առավելքան խոսուն էր։ Նա այն երեխենա, նա ուսման ձգտող, նա իրոք գեներալ էր դառնալու, նա ծնվել էր զինվորականի համար, ինքը հնարավոր չէր իրան մի բան անել, մենք ասենք դա հնարավոր չի։ Երեխան սովորել է իմ դպրոցում, շատ օրինակելի երեխա եղել։ Գործը այլ կառույցից տեղափոխվել է մեկ այլ կառույց, այսինքն 4-րդ կազմաժայնից տեղափոխվել արդեն ՀԿԳ վարչություն, այդքանք այդ եզրակացություններին ծանոթանալու հետ կապված նախաքննության մարմինը նորմալ օբյեկտիվ իրաքննությունն իրականացնում է, բերեք չտրվենք պարզապես մամուլում, ասենք տեղադրված է տեղված ցերյուրանքներին, որ քննակչական վարույթ մարմինները սենց են անում, նենց այն իրականում ոչ մի նման բան չկա, նախաքննություն նորմալ իր հունով գնում է, նշանակվել է բազմաթիվ փորձաքննություններ, որոնց մի մասը իհարկե արդեն իսկ ստացվել են, որոնց մի մասին նաև ես նոր ծանոթացա։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում տեղի ունեցած դեպքի առիթով Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչությունը հարուցեց քրեական գործ։ Քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 7-րդ և 10-րդ կետերով մի խումբ անձանց կողմից խուլիգանական դրդումներով սպանության համար առաջադրվեց մեղադրանք մի խումբ անձանց։ Հիմա ես զուտ իրավունք ունեմ նախաքննության գաղտնիք հրապարակել, օրենքի տառը հաշվի առնելով ես կփորձեմ մի քիչ փակ լինել, բայց եթե հարկ լինի նախաքննությունը ավարտվելուց հետո միանշանակ ամենայն հավանականությամբ, եթե հարկ լինի մեկ մամուլի ասուլիս էլ կհրավիրենք, դուժողի հարազատների ողջամիտ լինելն է շատ բավականին օգնում ինձ գործում աշխատել, որովհետև մարդիկ պարզապես թողնելով նախաքննությանը, նախաքննության մարմնին, այսինքն վարուտն իրականացրող մարմնին կամ փաստաբանին, իրենք թողում են, որ մենք աշխատենք ուղղակի, այսինքն չեն փորձում իրենք աղմուկ անել անիմաստ։ Դուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Գարիկ Գալիկյանը նախաքննության գաղտնիությունից ելնելով շատ քիչ բան է հրապարակում, հորդորելով մեծ հնչողություն ստացած այս գործը չվերածել շոուի։ Իրական մեղավորներին պատժելու ակնկալիքով է նաև այստեղ սպանված Հայկազի հայրը Արկադի Բարսեղյանը, ոչրագործությանը համարժեք պատիժ, սա է Հայկազի հարազատների պահանջը։ Մարդար դատավարություն լինի, պատժվեն, շատ խիստ պատժվեն է 4-ն էլ, և ես կուզեի, որ ասենք ծնողն էլ է, գնդապետն էլ պատժվեր, որ իմացել էլ է հենց դրա մասին և լրել է, ասենք, որպես ծնող ես ուզում եմ, որ ինքն է պատժվի։
Հայկազի սպանությունից անցել է մոտ 1.5 ամիս, որդեգորույս ծնողների համար որևէ մխիթարություն գտնելը դժվար է։ Նրանք ունեն ևս երկու որդի, հայոց բանակի ապակա երկու զինվոր, ուզում են, որ մինչև նրանց ծառայությունը արդարությունը հաղթած լինի, իրական մեղավորները կրեն իրենց պատիժը։ Մեկ-մեկ տենց մտածելով, որ չկա, հուզվում ենք, բայց հետո նորից ոնց որ չենք հավատում, որ ինքը չկա։ Մենք միշտ մտածում ենք, որ ինքը զորամասում է, որը որայա կգա։ Հետո նկարներին նայելով, նորից էլի հիշելով, որ ասենք ինքը էլ չկա։ Հետո, վատը, չէ, լավ չեն, ասենք կնոջս վիճակը լավ չի, փոքրս է շատ կարոտում։ Քրիստինե Սուքեսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Նախագահ Սերժ Սարգսյան այսօր հանդիպում է ունեցել հանրային խորհրդի անդամների հետ։ Հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը ներկայացրել է խորհրդի անցած 6 տարվա գործունեության հաշվետվությունը։ Նախագահը նշել է, որ սահմանադրության հայեցակարգում կարևորված են խորհրդանական կառավարման համակարգի առավելությունները, այդ համակարգի առաջադիմական լինելը և որ հայեցակարգի վերաբերյալ դրական է արտահայտվել նաև Վենետիկի հանձնաժողովը։ Հանրապետության նախագահը տեղեկացրել է, որ այսօր պաշտոնապես հավանություն է տալու հայեցակարգին, ինչով սկսվելու է սահմանադրության բուն տեքստի մշակումը, որի ընթացքում էլ քննության կառնվեն և լուծումներ կգտնվեն բոլոր հնարավոր հարցերի համար։ Նախագահ Սերժ Սարգսյանի հանրային խորհրդի անդամների հետ ընդլայնված ձևաչափով կայացած հանդիպմանը հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը նախ ներկայացրել է իր ղեկավարած կառույցի անցած 6 տարվա գործունեության հաշվետվությունը։ Խորհրդի 12 ոլորտային հանձնաժողովների կատարած աշխատանքից, նիստերի ընթացքում քննարկված հարցերից ու կայացված որոշումներից մինչև հասարակական հնչողություն ստացած հարցերի վերաբերյալ հանրային քննարկումների արդյունքներ, նախագահին կառավարությանն ու պետական գերատեսչություններին ուղված դիմումներ, առաջարկներ, որոշումներ։ Վազգեն Մանուկյանը խոսել է նաև իր ղեկավարած կառույցի առաջիկա երկու տարվա ծրագրերի մասին։ Մենք այսօր փակում ենք գործնեության մի էջ, 6 տարվա գործնեության էջ, և բացում ենք նոր գործնեության երկու տարվա էջը, և այդ անցման ժամանակ երևի պատեհ է կանգնել և խոսել ինչ ենք արել և ինչ ենք ուզում անել ապագա հաջորդ երկու տարիների ընթացքում։ Ինչով էինք զբաղված մենք այս տարիների ընթացքում։ Մենք բազմաթիվ առաջադրանքներ ունեցանք, խնդրանքներ նախարարությունների կողմից, պետական կառույցների կողմից, այդ թվում նաև սահմանադրական դատարանի կողմից քննարկել ընդունվող որոշումների և օրենքների նախագծերի փորձակնություն անել։ Եվ ես կարծում եմ, որ մենք պատվով ենք լուծել այդ խնդիրը։ Նախագահ Սերժ Սարգսյանը բարձր է գնահատել հանրային խորհրդի մասնակցությունը մեր երկրի կարևոր հարցերի քննարկմանը, համոզմունք հայտնելով, որ այն իր դերակատարությունը մշտապես պետք է ունենա Հայաստանի Հանրապետությունում։ Նախ ուզում եմ շնորհավորել Վազգենին Մանուկյան, ձեզ բոլորիդ, հանրային խորհրդի հաջող գործնեության համար։ Չի եղել այս տարիների ընթացքում որևէ կարևոր հարց, որին հանրային խորհուրդը իր մասնակցությունը չունենար։ Քննարկումների տեսքով, առաջարկությունների տեսքով, և որ շատ-շատ կարևոր է, նաև նախաձեռնությունների տեսքով։ Հաշվի առնելով անցած ճանապարհը, ես համոզված եմ, որ հանրային խորհուրդը իր դերակատարությունը մշտապես պետք է ունենա Հայաստանի Հանրապետությունում։ Եվ պատահական չէ, ինչպես ասեց պարոն Մանուկյանը, մենք ուսումնասիրել ենք հատուկ օրենքի ընդունման հնարավորությունը, և ըստ մասնագետների այդ հնարավորությունը չկա, բայց պայմանավորվել ենք, որ դրույթ ներառենք սահմանադրությունում, որպեսզի հետո կարողանանք ձևավորել օրենսդրական դաշտ։ Կարծում եմ, որ դրանից հանրային խորհրդի ակտիվությունը կմեծանա։ Շնորհակալ եմ համատեղ աշխատանքի համար։ Նախագահ Սերժ Սարգսյանը հանրային խորհրդի անդամներին հակիրճ ներկայացրել է սահմանադրության բարեփոխման գործընթացի նախապատմությունը, մասնագիտական հանձնաժողովի մշակած սահմանադրության բարեփոխման հայեցակարգը հավանության արժանացնելու նախադրյալները, նաև տեղեկություններ հաղորդել օրերս մի քանի քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ իր հանդիպումների ընթացքում տեղի ունեցած քննարկումների մասին։ Սերժ Սարգսյանը նշել է, որ հայեցակարգում կարևորված են խորհրդարանական կառավարման համակարգի առավելությունները, միևնույն ժամանակ հանրապետության ղեկավարը խոսել է դեռևս չփարատված իր մտահոգությունների մասին։ Աշխարհում կան բազմաթիվ օրինակներ, հաջողված երկրների օրինակներ նախագահական կառավարման կարգով և խորհրդարանական կառավարման կարգով։ Ես երեկ
հանձնաժողովի անդամներին ասել եմ, որ այո հաստատելու եմ այս հայեցակարգը, բայց սա չի նշանակում, որ մենք վերջնական որոշում ենք կայացրել մեր երկրում փոխել կառավարման կարգ, կառավարման ձևը, որտեղ ինձ մոտ երկու մեծ մտավախություն առկա են կապված կառավարման խորհրդարանական կարգի հետ։ Առաջինը դա անվտանգության հետ է կապված, եւ ես շատ լավ չեմ պատկերացնում, թե ինչպես պետք է կառավարվեն մեր զինված ուժերը խաղաղ եւ ռազմական դրության ժամանակ, որովհետեւ գոնե այս 25 տարիների ընթացքում կառավարման այս ձևը իրեն արդարացրել է գոնե այդ առումով, եւ երկրորդ կապված մեր ներքին կայունության հետ, որովհետեւ մենք Իտալիան չենք, որպեսզի շատ հաճախակի կառավարություն փոխվի եւ դրանով մեր կայունությունը չխաթարվի։ Մի կողմից խորհրդարանական կառավարման ձևը հնարավորություն է տալիս անցնցում իշխանապողություն կատարելու, մյուս կողմից կառավարման խորհրդարանական ձևը կարող է լինել նաև հաճախ փոփոխությունների, այսինքն անկայունության պատճառ։ Եվ եթե հանձնաժողովը կարողանա իր տեքստով, այսինքն մեր սահմանադրության գրավոր տեքստով հանի բոլոր մտավախությունները, այն ժամանակ մենք վերջնական լուծման կգնանք։ Հանրապետության նախագահը տեղեկացրել է, որ այսօր պաշտոնապես հավանություն է տալու հայեցակարգին, ինչով սկսվելու է սահմանադրության բուն տեքստի մշակման աշխատանքը։ Դրա ընթացքում էլ քննության կառնվեն բոլոր հնարավոր հարցերն ու դրանց համար լուծումներ կգտնվեն։ Հանդիպման ընթացքում հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովի համակարգող նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը ներկայացրել է հանձնաժողովի հաստատած հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումների ժամանակացույցն ու դրանց անցկացման աշխարհագրությունը, ծրագրի հիմնական նպատակներն ու խորհուրդը։ Վարդուհի Մելտոնյան, Էպիկենտրոն։ 2015 թվականը կարող է բեկումնային լինել հայ-թուրքական հարաբերությունների համար, բայց ոչ թե հայկական հարցը լուծելու, այլ մեր պահանջատիրության ռազմավարությունը փոխելու առումով։ Թուրքագետ Գևորգ Պետրոսյանի կարծիքով 100-ամյակի միջոցառումները կրում են զգացական բնույթ և քաղաքական որևէ նշանակություն չեն ունենա, մինչդեռ Թուրքիան կյանքի է կոչում ծրագրեր, որոնք կարող են ստվեր գցել մեր ծախսած փողերի և գործադրած ջանքերի վրա։ Բարոյական հաղթանակներով ուրախանալու ժամանակներն անցել են, և այսօր փաստացի իրավական արդյունքների հասնելու անհրաժեշտություն կա։ Հայկական հանրության մեջ կա վտանգավոր ու ծայրահեղական մի պատկերացում, որ ցեղասպանության 100-ամյակը սահմանագից է։ Այս օրերին թուրքերը կամ կընդունեն իրենց գործած հանցագործությունն ու կվերադարձնեն մեր պատմական հողերը, կամ հայկական հարցը կփակվի հավերժ, ստիպելով մոռանալ Արևմտյան Հայաստանի ու մեր պահանջատիրության մասին։ Սա կարծրատիպ է, որը ձևավորել է մեր սխալ քարոշչությունը, մինչդեռ դրա պատճառով ապրիլի 24-ից հետո կարող է առաջանալ էմոցիոնալ վակուում։ Հիասթափության տեսքով հայոց ցեղասպանության հարցը, ընդհանրապես հայկական հարցի լուծումը, ոչ այնքան հասարակության լուծելիքն է, որքան դա պետական մակարդակի լուծում պահանջող, պետությունների միջև լուծում պահանջող խնդիր է։ Այնպես որ այս տեսանկյունից մենք հենց 100-րդ տարին պետք է օգտագործենք ընդհանրապես մեր պահանջատիրությունը նոր փուլ մտցնելու, նոր ուղիներ փնտրելու, ավելի պայքարը բազմաբովանդակ եւ բազմաճյուղ դարձնելու, որովհետեւ տեսնում ենք, որ մինչ այս հիմնականում կարծես թե կենտրոնացած ենք միջազգային ճանաչման վրա, իսկ ժամանակը ցույց են տվել, որ այդքան ներդրված ջանքերը, էմոցիաները, ռեսուրսները, ժամանակը այնքան էլ մեծ արդյունավետ չեն դարձնում։ Հանրությանը և սեփական ամբիցիաներին էմոցիոնալ ու բարոյական հաղթանակներով կերակրելու փոխարեն թուրքագետը առաջարկում է ձևավորել թուրքերի հետ հարաբերությունների պետական կոնկրետ ռազմավարություն, որի հիմքում կլինեն ոչ թե միջազգային ճանաչումն ու Թուրքիային ուղղված ամոթանքները, այլ իրավական փաստաթղթերը, հողային ու գույքային պահանջները, անհրաժեշտ հիմքերի դեպքում նաև դատական պրոցեսները։ Դա գործընթաց է, որը կարող է լինել երկարատև, բայց նյութական արդյունքներով։ Կոնկրետ առաջարկում եմ գոնե առաջին փուլով ստեղծել միջազգային տեղական լավագույն մասնագետներից տարբեր ոլորտներ՝ իրավաբան, քաղաքագետ, դիվանագետ, թուրքագետ, ցեղասպանագետ,
լուրջ հանձնաժողովներ ստեղծել, նրանց որոշակի ժամանակ տրամադրել, որպեսզի նրանք կարողանան գնահատական տալ, թե հարցը իրավական դաշտ տեղափոխելու դեպքում մեզ ինչ հեռանկարներ են սպասվում. Կարծում եմ, գոնե այս քայլը մեր ռեսուրսներով ունակ ենք ապահովել։ Ես չեմ ասում անմիջապես, որ ամեն ինչ թողնենք և անցնենք միջազգային իրավունքով հարցը լուծելու, ուղղակի փորձենք հասկանալ, թե եթե մենք փորձենք հարցը տեղափոխել իրավական դաշտ, մեզ ինչպիսի հեռանկարներ են սպասվում։ Նյութական արդյունքներից մեկն էլ Թուրքիայի ներսում զարգացող հանրային մտածողության ու դա ցանկալի ուղղությամբ գործի դնելու աշխատանքն է։ Գևորգ Պետրոսյանը չնայած հակված չէ մտածել, որ Արևմտյան Հայաստանում այսօր ապրում է ցեղասպանությունից փրկվածների առնվազն 4 միլիոն հայ ժառանգ, բայց կարծում է, որ հնարավոր է նրանց գործոնը օգտագործել իշահ մեզ։ Ազգային ինքնության գիտակցումը եւ դրանով ապրելը կարեւոր հաղթանակ է նախ այնտեղ ապրող մեր հայրենակիցների, հետո նաեւ մեր պետական շահի համար։ Ճիշտ եւ համակարգված աշխատանքի դեպքում Արևմտյան Հայաստանի պահպանված հայերը կարող են ոչ միայն դառնալ ուժեղ գործոն հայ-թուրքական հարաբերությունների համար, այլև ծնկի բերել հարևան պետությանը։ Նաիրի Հոխիկյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Եվրասիական տնտեսական միության անդամակցելու դրական կողմը այն է, որ մեր երկրում կունենանք աշխատանք, արտագաղթը կկանխվի, զարկ կտրվի զանգվածային գիտությանը, ասել է քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Իսկ բացասական կողմը ասնրա այն է, որ մենք կարող ենք հեռանալ եվրոպական քաղաքակրթությունից։ Լևոն Շիրինյանը անդրադարձել է նաև սահմանադրության բարեփոխման գործընթացին։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանը Հայաստանի ԵՏՄ անդամակցությունը չի դիտարկում որպես տնտեսական գործակցություն։ Նրա գնահատմամբ, եթե մենք այդ ճանապարհը չընտրեինք, ապա ուկրաինական դեպքերը մեզ մոտ էին լինելու։ Քաղաքագետը նախ առանձնացնում է ԵՏՄ-ին անդամակցելու դրական կողմերը։ Մենք կունենանք վերջը մեր երկրում աշխատատեղ ունենանք, դա տրակտորի կլինի, թե չգիտեմ ինչի կլինի, մեր արտադրողական ուժերը կարիք ունեն զարգանալու և մեր գիտությունը քիչ շատ վերականգնելու, զանգվածային գիտության մասին է, ոչ թե 4 հոգիս դեր լավ կրթություն ստանան, գնան Սորբոն, այդպես էլ կորչեն գնան ֆրանսիացիների գիրկը։ Լևոն Շիրինյանին, սակայն, հարցի ռիսկային կողմն է մտահոգում ԵՏՄ-ին անդամակցելու ճանապարհով, ըստ նրա, մենք կարող ենք հեռանալ եվրոպական քաղաքակրթությունից։ Ես հեռանալը ուղղում եմ ուղղակի Հայաստանի քաղաքական, տնտեսական և մտավոր էլիտային, եթե դրանք կան, ինչու, որովհետև եթե դուք երկիրն ուզում ես ժողովրդավարացնես, եթե ուզում ես Հայաստանի ժամանակին քաղաքակրթական անցյալը վերադարձնես, որ եվրոպական ակումբներից մեկն է, քեզ ոչ մեկը չի խանգարի, բայց այստեղ բլև չարվի, որ գիտեք, ռուսները չեն թողում։ Եթե մենք ուզում ենք լրիվ ասիացի դառնալ, որ դրանից են գոմ արդեն անցել ենք, սա ոչ մեկի խնդիրը չի, եւ ոչ մեկն այստեղ չի խանգարում։ Անդրադառնալով սահմանադրության բարեփոխում իրականացնելու գործընթացին, Լևոն Շիրինյանը համոզմունք հայտնեց, որ երկրի ժողովրդավարացումը պետական կառավարման մոդելի հետ որևէ կապ չունի։ Դեմոկրատացումը կապ ունի երեք ճյուղերի, օրենսդիր, հա, գործադիր և դատական իշխանությունների, ուրեմն տարանջատումից և հավասարակշռումից։ Մեր պարագայում խորհրդարանը պիտի տարանջատի նախական հավասարակշռի և կենտրոնացիկ այս իշխանությունը, այստեղ պիտի իր համավստան լուծումը գտնի, որի մեջ հետևյալն եմ ուզում ասել. Եթե չգնացին դատական համակարգի անկախացման և նրա դոմինանտ դերի գերագնահատման, ոչ մի փոփոխություն, ոչ մի մարդու իրավունք եւ այլն։ Քաղաքագետի կարծիքով մեզ համար չափազանց ձեռնտու է Թայվանի մոդելը որդեգրելը։ Օրինակները բերենք, լավ նախագահական պետություն Ամերիկան կա, չէ՞ հստակ։ Լավ խորհրդարանական հանրապետություն Անգլիան, Գերմանիան կան, չէ՞։ Կա նաև լավ կիսանախագահական Թայվան, Ֆրանսիան, չասեմ։ Սրանց տարբերությունը դուք տեսեք ինչի մեջ է, դրանց մեջ չի։ Խնդիրը ես ինչին ասեմ, ժողովրդավարական զարգացման մեջ է, ժողովրդավարությունը ապահովվում է տարանջատման և հավասարակշռման մեխանիզմով։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հնարավոր է, որ մի քանի տարի անց Եվրասիական տնտեսական միության անդամ պետություններն ունենան ընդհանուր փող, շրջանառվում է միասնական արժույթի երեք անուն։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նախորդ շաբաթ կառավարությանը և Կենտրոնական բանկին հանձնարարել է քննարկել ԵՏՄ միասնական արժույթի հարցը։ Տնտեսագետներն ասում են, որ միասնական արժույթը ցանկացած միության մասն է։ Հայաստանի քաղաքացիներ արդեն մի քանի անգամ զգացել են ընդհանուր փողի համը, խորհրդային տարիներին ռուբլին էր։ Ինչ է լինելու մարդկանց խնայողությունների, կուտակած կենսաթոշակների հետ, երբ Եվրասիական տնտեսական միությունը ունենա միասնական արժույթ և ով է իր վրա վերցնելու փող տպելու պարտականությունը, պարզել է իմ գործընկեր Արամ Արարատյանը։
Алтин Евраз Камасио. Դրանք հետմը միասնական արժույթի շրջանառվող անվանումներն են։ Ալթինի արմատը ոսկե հորդան է, որը 13-րդ դարի կեսին արեստական պետական միավորում էր։ Եվրազը ռուսերեն Եվրազեսն է, որը հայերեն Եվրասիական տնտեսական միություն նշանակությունն ունի, իսկ այսօր խորհրդանշում է ասիական տարածաշրջանը։ Տնտեսական միության, կարելի ասել, բարձրագույն ինտեգրացիոն ձևերից մեկը համարվում է նաև միասնական արժույթի առկայությունը։ Եվրո ստեղծվեց որպես դոլարի հակակշիռ, իսկ ԳՏՄ-ի միասնական արժույթը պիտի լինի եվրոյի հակակշիռը։ Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների մեջ ոսկով հարուստ պետությունը Ռուսաստանն է, իսկ ցանկացած արժույթ ստեղծելու համար ոսկին ու բարձր համախառն ներքին արդյունք ունենալը անհրաժեշտություն է։ Հայաստանի, Ռուսաստանի, Ղազախստանի և Բելարուսի ՀՆ-ն միասին կազմում է 2 տրիլիոն դոլար, իսկ Եվրամիության ՀՆ-ն 17 տրիլիոն է։ Միայն չինական յուանի և ռուսական ռուբլու ինտեգրման պարագայում է հնարավոր, որ այդ տարածաշրջանում հակակշիռ այդ վալյուտան ձևավորվի։ Միասնական արժույթն ունի և դրական, և բացասական կողմեր։ Տնտեսագետ Վիլեն Խաչատրյանը թվարկում է դրանք, ասում է դրանից ավելի շատ ուժելու է բանկային համակարգը։ Միասնական արժույթը կտանի որոշակի առումով առևտրային հարաբերությունների լավացման, սակայն ունի բացասական կողմեր եւս, սա տնտեսական առումով տվյալ երկրների կենտրոնական բանկերը կորցնում են իրենց դրամավարկային քաղաքականությունը արդյունավետ իրականացնելու ֆունկցիան։ Միությունների համար գոյություն ունի նաև ֆինանսական և բանկային ինտեգրացիա ասացը։ Եթե տնտեսական ինտեգրացիայից հետո պետությունը այդ փուլերով չի անցնում, նշանակում է միությունը թերի է։ Վիլեն Խաչատրյանը հիշում է 93 թվականը, երբ Հայաստանը դուրս եկավ ռուբլու գոտուց։ Խորհրդային փողը կործանվեց և ստեղծվեց դրամը, բայց մարդիկ ռուբլիով խնայողություն ունեին։ Այդ ժամանակ 50,000 ռուբլին 250 դրամ արժեցավ։ Տնտեսագետը չի բացառում, որ դեժավյուն կարող է կրկնվել։ Սա երբ որ եղավ ոչ թե ազատ մեթոդով, այսինքն բոլորը իրենց ունեցած գումարը փոխարկում են X քանակությամբ ինչ-որ նոր վալյուտայի, այլ սահմանում է ենթադրենք ինչ-որ 1 միլիոն դրամ կամ 5 միլիոն դրամ և այլն, այսինքն եթե այդ մեխանիզմը տեղ ունեցավ, մի շարք մարդիկ, այսինքն ունեն շատ ավելի շատ գումարներ, և այստեղ տեսեք տեղերը ունենում են ժամանակ նաև ունեզրկման պրոցես տեղ ունեցավ։ Տնտեսագետների խոսքով ԵՏՄ անդամ պետությունների մեջ պաշտպանված փողը ղազախական տենգեն է։ Վիլեն Խաչատրյանը ենթադրում է, որ հենց Ղազախստանն էլ իր վրա կվերցնի միասնական փողը տպելու պարտականությունը։ Հայաստանում փողը տպելը ենթադրեն կարում էր Գերմանիայում, Ղազախստանը հենց ինքն էր անում, և փող տպելու գործարանն էլ կա, բայց այստեղ կարծում եմ որոշակի առումով սա տեխնիկական խնդիրների շարքին է դասում։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հիմա ԵՏՄ արժույթի անցնելու նպատակ չունի։ Արամ Արարատյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Հովիկ Աբրամյանի գլխավորած կառավարական պատվիրակությունը աշխատանքային այցով ժամանել է Եգիպտոսի Արաբական Հանրապետություն։ Կառավարության ղեկավարը կմասնակցի Եգիպտոսի տնտեսության աջակցության և զարգացման միջազգային տնտեսական համաժողովին, որի ներկա կլինեն մոտ 100 պետությունների նախագահներ, կառավարությունների ղեկավարներ, միջազգային ֆինանսական կառույցների պատասխանատուներ։ Նախատեսվում է նաև վարչապետ Հովիկ Աբրամյանի հանդիպումը Եգիպտոսի նախագահ Աբդել Ֆաթահ ալ-Սիսի հետ։ Հովիկ Աբրամյանը մասնակցել է Եգիպտոսի տնտեսության աջակցության և զարգացման միջազգային հանձնաժողովի բացմանը և քննարկվել են Եգիպտոսի և ընդհանրապես համաշխարհային տնտեսության վիճակը, մարտահրավերները, խնդիրներն ու դրանց լուծման տարբերակներն ու ուղիները։ Օրերս գիտությունների ազգային ակադեմիայում Հայաստանի նախագահը հանդիպել էր երիտասարդ գիտնականների հետ և լսել ոչ միայն երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրի հաշվետվությունը, այլև գիտության բնագավառին առնչվող խնդիրներ։ Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Իշխանյանը այսօր մանրամասներ է ներկայացրել նախագահի և գիտնականների հանդիպման վերաբերյալ, ասելով, որ երկրի ղեկավարին տրվել են շատ սուր հարցեր։ 2010-ին կառավարությունն ընդունել էր գիտության զարգացման ռազմավարություն մինչև 2020 թվականը, համաձայն որի 2020 թվականին ենթադրվում է Հայաստանում գիտության ֆինանսավորումը հասցնել եվրոպական միջինին, այսինքն ՀՆ-ի 1.9%-ին։ Դա այսօրվա վիճակը գերազանցում է մոտ 10 անգամ։ Սա է եղել մարտի 11-ին նախագահ երիտասարդ գիտնականներ հանդիպման առաջին սուր հարցը։ Անցել է 5 տարի, 6 տարի, այսինքն այդ ծրագրի իրականացման ժամանակաշրջանի կեսը հասարակածը հատված է, և որևէ քայլ, նույնիսկ որևէ տոկոսային զրոյական առաջխաղացում չկա։
Այդ ինչպես են նրանք մտադիր 10 անգամ ավելացնել տեխնիկապես համարյա դառնում է անհնար, այսինքն ի սկզբանե արդեն հասկանալի է դառնում, որ ծրագիրը տապալված է։ Կառուցողական, այսպիսին էր երկրի ղեկավարի հետ հանդիպումն ըստ գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից, անդամ ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Իշխանյանի։ Երիտասարդ գիտնականների առաջքաշած մոտ 1 տասնյակ խնդիրներ ընդունվել են ի գիտություն։ Ընդհանուր դիրքորոշումը եղավ պարզապես ընդունելը այդ կշտամբանքների, ես այսպես կասեի, կամ այդ հարցերի, հա, եւ նաեւ հանձնարարական տալը աստիճանաբար փորձել լուծել այդ խնդիրները։ Երիտասարդ գիտնականները նաև առաջարկել են համահայկական հեռուստամարաթոնների ժամանակ դրամահավաք կազմակերպել գիտության ֆինանսավորման ավելացման համար։ Ահարոն Հայրապետյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Եվրահանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը մշակել է Եվրամիության բանակ ստեղծելու նախագիծ, որը հեղինակի խոսքով պետք է լինի Ռուսաստանի առաջխաղացման զսպիչ։ Նախաձեռնությունը հարցեր և անհանգստություն է առաջացրել ոչ միայն Եվրոպայում, այլև Միացյալ Նահանգներում և բազմաթիվ այլ երկրներում։ Իսկ ինչ է անում ՆԱՏՕ-ն և ինչ է լինելու դրա ճակատագիրը։ Պարզվում է, որ Եվրամիության բանակ ստեղծելու պատճառը ոչ թե Ռուսաստանն է, այլ եվրոպացիների ներքին պառակտումը և Ամերիկայի ռազմական գաղութից ազատագրվելու ձգտումը։ Արտակարգ և լիազոր դեսպան Արման Նավասարդյանի խոսքով Գերմանիան անում է Եվրոպան կառավարելու իր հինավուրց ձիուքայլը և հիմա դրա ամենահարմար ժամանակն է։ Եվրահանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերը ժամանակին եղել է Լյուքսեմբուրգի ֆինանսների նախարար և միաժամանակ Գերմանիայի հատուկ ծառայությունների դրածո։ Նրա ձեռամբ այդ երկրում սկանդալային բացահայտումներ եղան անգլիական նույնատիպ ծառայությունների հավատարիմ գործընկեր Դուքսի մասին։ Եվրոպական կուլիսային քաղաքականությանը ներսից ծանոթ հայ դիվանագետը համոզված է, Յունկերի այսօրվա նախաձեռնության հետևում էլ Գերմանիան է, խնդիր դնելով տևական գործընթացի վերջին փուլում դառնալ Եվրոպայի ակսակալ։ Մենք գործ ունենք քաղաքական շատ խորը մտածված բլեֆի հետ։ Տեսեք ինչ է, ասում են, որ Եվրոպան պետք է պաշտպանվի, Եվրոպան պետք է պաշտպանվի Ռուսաստանից, հիմնական նպատակը դա է։ Բայց ես կարծում եմ, սա իմ անալիզն է, ես կարծում եմ, որ սա հեռու է իրականությունից կամ մոտ, այդքան էլ մոտ չէ իրականությանը, որովհետև Գերմանիան այսօր լրիվ փոխում է, ոչ թե փոխում է, այլ շարունակում է իր քաղաքական գիծը, որը նա տարել է ամբողջ մեկ դար շարունակ։ Մերկելը շատ լավ դա կարող է անել, որովհետև նա ունի կոմունիստական դաստիարակություն և խորհրդային միության ամբողջ այդ կառուցվածքը, ուղղահայաց կառուցվածքը, նրան շատ լավ ծանոթ է, նա կարող է կանգնել բուրգի գլխին, ղեկավարել ամբողջ այդ շարժումը։ Իսկ ուր մնաց ռուսական վտանգը։ Դեսպանը համոզված է, ռուսներից եվրոպացիները վտանգ կարող են սպասել տնտեսական առումով, իսկ բանը պատերազմի կհասնի այն դեպքում, եթե դրա նախաձեռնությունը լինի արևմուտքից։ Նույնիսկ լավ զինված եվրոպական բանակը չի կարողանա ոտք մեկնել ռուսների հետ, հետևաբար ոտք չի էլ մեկնի։ Ամերիկան երկար ժամանակ հանգիստ չի թողնի Ուկրաինային, ստիպելով, որ շարունակ մխան այդ երկրի ավերակները։ Վաշինգտոնին ձեռնտու է նաև Եվրոպական բանակի ստեղծումը, դա լավ առիթ է ՆԱՏՕ-ի վրա ծախսվող միլիարդավոր դոլարները խնայել ու միայն եվրոպացիների ոտքով անել աշխարհաքաղաքական քայլերը։ Եվրոպայի հեղինակությունը շատ ընկած է, բացի դրանից սուվերենության ստատուսը շատ պակասել է, և Եվրոպան ինքնուրույն ոչ մի խնդիր չի կարողանում լուծի այսօր։ Դրա լավագույն ապացույցն այն է, որ հակառուսական պատժամիջոցները ինչպես միահամուր կերպով նրանք կարողացան ընդունել, և մյուս ցայտուն օրինակը դա Բուլղարիայի կողմից հարավային հոսքից հրաժարվելն էր, որի շնորհիվ փաստորեն Եվրոպան զրկեց իր ժողովրդներին միլիարդավոր, ուրեմն եվրոներից նրա բյուջեն։ Գերմանիան կիրականացնի իր վաղուց նախատեսած ռազմավարությունը համաեվրոպական բանակի միջոցով, նախ ազատվելով ամերիկյան այսպես կոչված օկուպացիայից, ապա կյանքի կոչելով կայսրապաշտական վաղեմի նպատակը։ Գերմանացիների մոտ ժամանակ առ ժամանակ խաղում է տևտոնական արյունը, գենետիկական կոդը, հա, տրախտ նախ օստեն, արշավ դեպի արևելք։ Փաստացի գերմանական նախաձեռնության կողքին կանգնած են Ֆինլանդիան, Ֆրանսիան, բազմաթիվ մեծ ու փոքր երկրներ, սկզբունքորեն դեմ են Մեծ Բրիտանիան ու Լեհաստանը։ Դիվանագետը տեսնում է առաջիկայում Եվրոպական միության հնարավոր կազմալուծում, որի հետևանքով Եվրոպայում կառաջանան երկու բևեռներ։ Դրանցից մեկը կշարունակի ամերիկյան ուղղությունը, իսկ Գերմանիայի ու Ֆրանսիայի գլխավորությամբ ստեղծվող մյուս բևեռը դեմ չի լինի ռուսների մեկնած ձեռքը սեղմելուն։ Նաիրի Հոխիկյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։
Արդեն տեղեկացրել ենք, որ մարտի 10-ին կայացած Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի գործկոմիտեում քննարկվել, այնուհետև քվեարկությամբ որոշվել է, որ Հայաստանի մարզիկները մասնակցելու են հունիսին Բաքվում կայանալիք եվրոպական առաջին խաղերին։ Ադրբեջանի մայրաքաղաքում Հայաստանը ներկայացուցիչ է ունենալու 6 մարզաձևերում՝ ազատ և հունահռոմեական ոչին շամարտ, ձյուդո, բռնցքամարտ, սամբո հրաձգություն։ Հայկական կողմի որոշումը բարձր են գնահատել միջազգային կառույցները։ Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահ Պատրիկ Հիկեն, ողջունելով ՀԱՕԿ որոշումը, հայտարարել է, որ Հայաստանը նվիրյալ մարզական երկիր է և եվրոպական օլիմպիական ընտանիքի լիիր ավանդամ։ Պատրիկ Հիկեն վերահաստատել է, որ Բաքվում հայ մարզիկների անվտանգությունն ապահովելու է ամենաբարձր մակարդակով։ Հարկ է նշել, որ հրաժարվելու դեպքում Հայաստանը կմեկուսացվեր միջազգային սպորտային կյանքից։ Այնուհետև մենք պարբերաբար լսելու ենք ՀԱՕԿ գործկոմիտեին մասնակցած անդամների, Բաքվի խաղերի նախապատրաստվող մարզիկների և մարզիչների կարծիքները։ Այսօր զրուցել ենք Հայաստանի ձյուդոյի ֆեդերացիայի փոխնախագահ Դավիթ Խիթարյանի, 2008 թվականի Եվրոպայի չեմպիոն թեքվանդոիստ Արման Երեմյանի և Եվրոպայի կրկնակի չեմպիոն աշխարհի առաջնությունների և օլիմպիական խաղերի բազմակի մրցանակակիր հունահռոմեական ոչին բիշ Ռոման Ամոյանի հետ։ Եվ որ հայտնի դարձավ, որ արդեն որ խաղերը լինելու են Բաքվում, մենք հենց առաջօրվանից էլ մի դիրք որոշում եղել է, որ մենք կողմ ենք, որ մենք մասնակցենք եվրոպական խաղերից բացի, նույն մրցաշարը մեր համար հանդիսանալու է նաև պաշտոնական Եվրոպայի առաջնություն և օլիմպիական վարկանիշային միավորներ են տալու։ Բայց այն հանգամանքը, որ հենց խաղերը անց է կացվելու Բաքվում, դա պարտավորեցնում է մեզ նրանով, որ պետք է մասնակցենք միայն ուժեղագույններով։ Ժամանակ դեռ ունենք մենք նախապատրաստվելու, քննարկումները անցկացվում ես պահին, առջևում ունենք 2-3 կարևորագույն մրցաշարեր, մրցաշարերը ավարտից հետո նոր կորոշենք թիմի հիմնական կազմը։ Ես որոշել եմ մասնակցել Բաքվի եվրոպական խաղերին, որ կայանալու է հունիս ամսին։ Իմ ցանկությունն է դա անձնական, որ ես ցանկություն եմ գնամ մասնակցելու, իմ կարծիքով չի կարելի դες ծանրացնել այդ հարցը, որ քաղաքականացնել։ Ուղղակի դա մրցաշարը կարելի է գնալ մասնակցելու, ամեն ինչ անել, որպեսզի կարողանանք մեր երկրի պատիվը բարձր պահել, դրոշ բարձրացնել։ Մնացածը արդեն ցույց կտա տատամին, թե ոնց կլինի մրցումները։ Թեքվանդո մարզաձևում էլ օլիմպիական վարկանիշային միավորներ են տալու եվրոպական Բաքվի եվրոպական խաղերը, G4 մրցաշարը, որը որ միավորներ է տալու Ռիո 2016-ին։ Վերջնական ռեյտինգ չի, բայց միավորներ է տալու։ Եթե մեր ՀԱՕԿ-ը որոշել է, որ պետք է մենք մասնակցենք այդ խաղերին, միանշանակ պետք է մասնակցենք։ Ցանկացած մարզիկի երազանքը կլինի այնտեղ կարողանա հայոց երագույնը բարձրացնել, հիմնը հնչեցնել։ Եթե թիմը մեկնեց, ես միանշանակ պատրաստ եմ մեկնելու, և ոչ թե միայն մեկնել, այլ մեկնել և հաղթել։ Այսօր Հայաստանի շամարտի ֆեդերացիայի անդամները ֆեդերացիայի գործադիր տնօրեն Հովհաննես Սոֆոյանի գլխավորությամբ կրկին քննարկել և վերջնական որոշում են կայացրել։ Հայաստանի ազատ և հունահռոմեական ոչին շամարտի հավաքականները մասնակցելու են հունիսին Բաքվում կայանալիք եվրոպական առաջին խաղերին։ Նիստի ընթացքում որոշվել է նաև, որ Բաքու կմեկնեն բացառապես այն ըմբիշները, որոնք ցանկություն կհայտնեն Ադրբեջանի մրցակցորդում պայքարելու մեդալների համար։ Ադրբեջանական կողմը հայտնել է մարտի 13-ին առաջին գծում զինծառայողի մահվան մասին։ Տեղեկության համաձայն զինծառայողը զոհվել է հրադադարի խախտման հետևանքով, սակայն միջադեպի հստակ վայրը կամ այլ մանրամասներ նշված չեն։ Մարտի 12-ին Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը դարձյալ տեղեկություններ տարածել հայկական կողմի դիվերսիայի մասին և հայտնել մեկ զինծառայողի մահվան մասին։ Օրեր առաջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարությունը տեղեկացրել էր, ադրբեջանական կողմը դիվերսիոն փորձի ժամանակ 7 կորուստ էր ունեցել։ Չի բացառվում, որ Ադրբեջանը սկսել է տեղեկացնել այդ օրվա զոհերի մասին։ Միջազգային լուրերն էլ կներկայացնեն գործընկեր Ֆրիդա Ղազարյանը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի խոսքով Ուկրաինան չի գտնվում Հյուսիսատլանտյան Դաշինքի պատասխանատվության գոտում և ՆԱՏՕ-ն չի միջամտի երկրի արևելքում տեղի ունեցող հակամարտությանը։ Գլխավոր քարտուղարն ասել է, որ Դաշինքը երաշխավորում է միայն իր անդամ երկրների անվտանգությունը։ Այդուհանդերձ Ստոլտենբերգը նաև ընդգծել է, որ թեև Ուկրաինան Դաշինքի անդամ չէ, սակայն ՆԱՏՕ-ն չի կարող ընդունել և համաձայնել այն ամենի հետ, ինչ Ռուսաստանն անում է Ուկրաինայում։ Այդ պատճառով ՆԱՏՕ-ն լուրջ քաղաքական աջակցություն է տրամադրում Ուկրաինային։
Ուկրաինայի վիճակը դեռևս չի հասել այն պահին, երբ հնարավոր լինի խոսել հակառուսական պատժամիջոցները վերացնելու մասին, ասվում է Սլովակիայում Եվրամիության երկրների 12 արտգործնախարարների երկօրյա հանդիպման ավարտին ներկայացված փաստաթղթում։ Հանդիպմանը մասնակցել են նախարարներ Վիշեգրեդյան Քարյակից, Մերձբալթյան երկրներից և Եվրոպայի հյուսիսային երկրներից։ Փաստաթղթում նշված է, որ չնայած Ուկրաինայում տիրող վիճակի որոշակի առաջընթացին, դեռևս հնարավոր չէ նույնիսկ քննարկել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների չեղյալ հայտարարելու հարցը։ Իսպանիայի ոստիկանությունը ձերբակալել է 8 իսլամիստի, որոնք մեղադրվում են ահաբեկություններ կազմակերպելու և Սիրիա ու Իրաք սինյալներ ուղարկելու համար։ Հատուկ օպերացիան անցկացվել է միաժամանակ մի քանի քաղաքներում։ Ոստիկանության համաձայն ձերբակալվածներն արդեն պատրաստվում էին մի քանի ահաբեկություն իրականացնել Իսպանիայում։ Տարեսկզբից Իսպանիայում ձերբակալվել է արմատական իսլամիստական կազմակերպությունների տասնյակից ավելի սինյալ։ Հատուկ ծառայությունների տվյալով Եվրոպայի տարբեր երկրներից յուրաքանչյուր ամիս սինյալներ են ուղևորվում Սիրիա և Իրաք։ Եգիպտոսի իշխանությունը որոշել է նոր վարչական մայրաքաղաք կառուցել, որը գտնվելու է Կահիրեից արևելք։ Այս նախագծի իրականացումը կպահանջի 5-ից 7 տարի միջդեռ անհրաժեշտ ներդրումների չափը կհասնի 45 միլիարդ դոլարի։ Քաղաքային շինարարության նախարարի համաձայն նոր մայրաքաղաքը լինելու է Սինգապուրի մասշտաբով։ Այնտեղ կտեղափոխվեն բոլոր նախարարությունները, դեսպանատները։ Բացի այդ, այնտեղ կկառուցվի 1 միլիոնից ավելի բնակելի շենք։ Նոր մայրաքաղաք կառուցելու անհրաժեշտությունը պայմանավորված է Կահիրեի գերբնակեցվածությամբ։ Նոր քաղաքը նախատեսված կլինի 5 միլիոն բնակչի համար և Կահիրեին կապող ճանապարհն արդեն կառուցվում է։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Շարունակում ենք թողարկումը։ Ինչու են մարդիկ դիմում ինքնասպանության, որ տարիքի մարդիկ են ավելի շատ գնում այդ քայլին և որոնք են հիմնական պատճառները։ Հատկապես վերջին շրջանում շատացել են ինքնասպանության դեպքերը և դրանց մասին մամուլում շրջանառվող լուրերը։ Ինքնասպանություն կամ այլ կերպ ասած սեփական կյանքի ընդհատում ամբողջ աշխարհում տարածված այս խնդրի հիմնական թիրախներն են 18-ից 25 տարեկան երիտասարդները։ Հոգեբանի դիտարկմամբ դեռահասները նույնպես դիմում են զարուրելի այս քայլին, բայց հազվադեպ դեպրեսիան տարիքային այդ խմբերի ներկայացուցիչների շրջանում այդքան խորը չի արտահայտվում, և ինքնասպանության դեպքերի պատճառը հիմնականում նույնն է։ Պատժելու համար է ամ սովորաբար դեռահասները պատժել ծնողին, այդպես էսի սկսպանեմ, քեզ ցավացնեմ, էս կանեմ սիրած տղային են, բանանում, այդ կարգի բաներ են, ընկերների ձեռք առնելու բանի հետևանքը կարող է դա լինել, և այս պատժելու պահ մեկ էլ ստացվում է, այսինքն իրենք չեն ուզում, բայց հանկարծ ստացվում է, այսինքն դեմոնստրատիվ սպանությունները, որը ցուցադրակը մի բան ասելու նպատակ ունի։ Ըստ հոգեբանի, ինքնասպանությունը լինում է գիտակցված և չգիտակցված։ Երկու դեպքում էլ այս քայլին գնացող մարդիկ գտնվում են հոգեկան ոչ հավասարակշիռ վիճակում։ Օրինակ, Կամյուի մոտ էր, կարծեմ, ասում է, դուրս է գալիս, գնա քաղաքից դուրս, հիմա չգիտի տրանսպորտով գնա, տաքսիով գնա, որ ինքնասպանություն գործի, ընդ վերջը ինչ որ բանով հետ է ուղարկում։ Շատ շատերը այդպես հետ են կանգնում, իհարկե, հետ էլ կա, բայց այն, որ արդեն գիտեք, դա կայուն որոշում է, դրանց շատ դժվար է, և հաճախ առանց շատ հզոր մասնագիտական օգնության դժվար է հետ բերել։ Ալեքսանդր Ամարյանը նշել է ինքնասպանության գնալու հիմնական պատճառները։ Ինքնասպանությունների 51% դա կենցաղայինը, 49% դա անհայտ պատճառները։ Անհայտ պատճառների մեջ կարող ամենը և կրոնական, կարող լինի և հոգեբանական։ Համբարձվիր, գնա Աստծո մոտ և կազատվես բոլոր տանջանքներից ու խնդիրներից, որոշ կրոնական կառույցների կամ աղանդավորական շարժումների գաղափարախոսությունն է։ 2004 թվականին, երբ որ 12 տարեկան մի աղջնակ Վարդաշենից կախվեց, իր տանը, ուրեմն, իր սենյակում, բացի կրոնական գրականությունից, ուրիշ գրականություն չկար, և հագուստն արդեն ստրեսային, սաղսև հագուստ, մի հատ մանկական երեխայի խաղալիք, մանկական գիրք, գույնավոր հագուստ իր ընդհանրապես գարցրուի մեջ դա չկար։ Մարտի 9-ին Շիրակի մարզում կախված վիճակում հայտնաբերվեց ռուսական ռազմաբազայի պայմանագրային զինծառայող 26-ամյա Արթուր Աֆյանի դիակը, ասում են պատճառը շատ պարտքեր ունենալն էր։ Դրան հաջորդեց մարտի 11-ին Արմավիրի մարզի Այգեշատ գյուղում 11-ամյա աղջկա ինքնասպանության դեպքը։ Տուկի թելով կախված աղջկա ինքնասպանության դեպքն ամբողջ գյուղը խառնեց իրար, բայց պատճառն այդպես էլ անհայտ ու անհասկանալի մնաց։ Աղջիկը և ընտանիքի անդամները աղանդավորներ չէին, սոցիալական խնդիր չունեին ու ամեն ինչ նորմալ էր։ Մամուլում տեղեկություն տարածվեց, թե աղջիկը ֆիլմերի ազդեցության տակ է գնացել այդ քայլին։ Հոգեբանի կարծիքով, մինչև ֆիլմ դիտելը, աղջիկը հավանաբար արդեն եղել է հոգեկան անհավասարակշիռ վիճակում։ Գրեթե ամեն օր մարդիկ հեռուստացույցով, լրատվական և սոցիալական կայքերով լսում կամ կարդում են, որ ինչ-որ տեղ ինչ-որ մեկը ինքնասպանություն է գործում։
գործել։ Ինքնասպանության դեպքերն են շատացել, թե դրանց մասին են վերջին շրջանում ավելի շատ խոսում։ Այդ կարգի ինֆորմացիան 7 տպակի տակ էր խորհրդային միությունում, և եթե սենց ժողովրդի մեջ տարածվեր, իմանային, բայց այնպես ոչ մի հեռուստալիք, ոչ մի թերթ իրավունք չուներ այդ մասին գրել։ Խորհրդային տարիներում ընդամենը 40 դեպքեր տարեկան։ Մինչև 94 թիվը այդ թիվը վիճակագրության կոմիտեն դա տալիս էր, ու դա իսկականից այդպես էր։ 94 թվականից հետո, երկրաշարժից հետո ոչ ոք չսկսեց, ոչ ուսումնասիրում էր, ոչ էլ հետազոտում էր, բայց ամեն ձևի և թաքցնում էին այդ իսկական պատկերը, որը մեկ տարի մոնիտորինգից հետո մեր կենտրոնը պարզեց, որ ինքնասպանության քանակը ոչ թե 40 դեպք տարի, այդ դարձել է 400 դեպք տարեկան։ Արթուր Հակոբյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։ Աշխատավարձի պարտքը պահանջող Նարիտ գործարանի աշխատակիցները այսօր կրկին հավաքվել են նախագահի նստավարի առաջ։ Նրանք նաև պահանջել են իրենց ժամանակավորապես ազատել կոմունալ վճարներից։ Նարիտցիները պահանջել են աշխատավարձի պարտքի մարման հստակ ժամանակացույց սահմանել, այլապես շարունակելու են պարբերաբար հավաքվել նախագահի նստավայրի և կառավարության շենքի մոտ։ Հարկադիր պարապուրդի մատնված Նարիտ գործարանի աշխատակիցների 18-ից 24 ամսվա աշխատավարձի պարտքն էլ կազմում է մոտ $15 միլիոն։ Իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպությունը տեղեկացրել է, որ մարտի սկզբին Կապանի սպանդանոցներից մեկի 6 աշխատակից տեղափոխվել է հիվանդանոց Սուր Բրուցելոզ ախտորոշմամբ։ Հիմա ունենք 15 հիվանդ, ավելի վաղ 2 հիվանդ դուրս է գրվել։ Հիվանդների վիճակը միջին ծանրության է, որոշ հիվանդներ բավարար վիճակում են, բայց դեռ բուժման կարիք ունեն, ասել է Կապանի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքի վարիչը։ Պրոֆիմետ բժշկական կենտրոնը մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ հայտարարել է անվճար բուժզնության ակցիա։ Բժշկական կենտրոնը մատուցում է գինեկոլոգիական ծառայություններ։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Պրոֆիմետ բժշկական կենտրոնը կանանց միամսյակի կապակցությամբ անցկացնում է անվճար կոնսուլտացիա։ Եթե բուժզնման ընթացքում խնդիրներ են իհայտ գալիս, բժշկական կենտրոնը նշանակում է բուժում։ Եթե խնդիր է լինի, մենք կաշխատենք նրան ձեղջեր անել։ Պրոֆիմետ բժշկական կենտրոնը գործունեությունը սկսել է 3 տարի առաջ։ Մատուցում են հիմնականում գինեկոլոգիական ծառայություններ։ Շեշտը դնում են քաղցկեղի կանխարգելման վրա։ Ես ուռուցկաբան եմ ու տեսնում եմ, թե ինչքան բարձի թող եղած դեպքեր են գալիս, ինչպիսի ծանր հիվանդներ են հասնում մեր բաժին։ Բժշկական կենտրոնը հագեցած է նորագույն սարքավորումներով։ Բուժ սպասարկումն իրականացում են բարձրակարգ մասնագետները։ Պրոֆիմետն ունի նաև բջջաբանական հետազոտությունների լաբորատորիա։ Ալինա Խանգելդյանն ասում է, որ իրենց կենտրոն են այցելում նույնիսկ Հայաստանի սահմաններից դուրս բնակվող հայերը։ Այն ամենը, ինչ որ պետք է հիվանդի դիագնոզը ճշտել, ճշգրտել և ճիշտ բուժում նշանակել, դա ունենք և ամենը մեր ձեռքի տակ է լինում։ Բավականին գոհեմ, այո, բարձրակարգ մասնագետներ են, բարեհամբույր վերաբերմունք, այցելում եմ մոտ 1 ամիս, արդյունքները ակնհայտ են։ Բժշկական կենտրոնի տնօրենը կանանց խորհուրդ է տալիս տարին 1 անգամ այցելել գինեկոլոգին և ստուգել առողջությունը։ Սիրելի կանայք, ես բոլորիդ շնորհավորում եմ այս միամսյակի կապակցությամբ, ցանկանում եմ ձեզ բոլորիդ առողջություն, հաջողություն և ուզում եմ, որ դուք բոլորդ ունենաք կանացի երջանկություն։ Պրոֆիմետ բժշկական կենտրոնը գտնվում է Գայդարի 10 հասցեում։ Արամ Արարատյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով հաճելի կիրակի, ցտեսություն։